Հանուն եւ Օրդու եւ Օրդու Սրբու Ամեն Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Մեզ եւ ձեզ եւ ողջ աշխարհին մեծ ավետիսով Նրանք տեսան տիրոջ փառքը այսպես է մեզ ավետարանիչը պատմում ծննդյան մեծ իրադարձության ժամին տեղի ունեցած դեպքի մասին հովիվների ովքեր գտնվում էին իրենց սովորական գործի մեջ հայտնվեց հրեշտակային խումբը եւ նրանք տեսան տիրոջ փառքը տեսան տիրոջ փառքը եւ սաստիկ վախեցան եւ այսպես շարունակաբար յուրաքանչյուր իր հերթին իր կարգին մինչեւ արևելքից եկող մոգերը ընթանում էին դեպի Այն մեծ խորհուրդն ու ավետիսը, որ հայտնվել էր աշխարհին, նույնիսկ մարդկանց անհասկանալի կերպով։ Այս օրերին, երբ մենք տակավին շարունակում ենք գտնվել մեր երկրում տեղի ունեցած պատերազմից հետո այսպես շարունակվող իրականության մեջ առավել քան իրական ու արդիական եւ առավել քան շոշափելի է մեր տիրոջ ավետիսը ծննդյան պատգամը ծննդյան որով մեզ անընդհատ հիշեցնում է նոր եւ նորացող կյանքի մասին հիշեցնում է երբեք չխամրող սիրո մասին հիշեցնում է մեզ հույսի մասին եւ հիշեցնում է մեզ այդ հույսից ծնվող հաղթանակի մասին։ Այսօր երբ մենք միասին հայտարարեցինք Քրիստոսի ծննդյան մասին, իմ մտքի մեջ այն այս անգամ հայտարարությունից եւ հաստատումից ավելի մաղթանք է։ Մաղթանք էր գնահատելու, կարողանալու գնահատել այդ ծննդյան ամբողջ խորքը եւ իրականությունը։ Մաղթանք էր, որ մենք կարողանանք մերկանալ մեր ինքներս մեզնից եւ ճանաչել Աստծուն եւ այդպիսով ինքներս մեզ ճանաչել։ Մաղթանք էր, որ այս Սուրբ ծննդյան խորհուրդը, որ անընդհատ տեղի է ունենում ոչ թե Աստծու համար իր ծնունդով, այլ մեզ համար, մարդկանցից համար, մենք կարողանանք առերեսվել այդ ծննդյան ահեր մեծ խորհրդի հետ,
եւ բռնել ճանապարհը ինքնամաքրվելու։ Մաղթանք էր, որ մենք այս օրերին հատկապես մեր խոցված պետության, խոցված պետականության, մեր զարկված ազգի, այս ամբողջ աղետի միջից կարողանանք ըմբռնել, ընդունել, խոնարհվել այդ մեծ խորհրդի առջև մեր Տիրոջ ծննդյան, այն դարձնել մեր սեփականը եւ դարձնել մխիթարություն եւ գուժիչ բալասան մեր վերքերի համար։ Մաղթանք էր, որ այս Սուրբ ծննդյան քնքշացնող իրականությունը մուտք գործի այն բոլոր տներն ու ընտանիքները, որոնք այսօր միգուցե չեն տոնում այն սովորական տոնախմբությամբ, որ մենք վարժված ենք կատարելու, մտնելու մեր զոհված եղբայրների տները, ծնողների սրտերի մեջ, տիկնանց հոգիներում, զավակների կյանքում, եւ այդպես իր գուրգուրանքով, քնքշանքով սփոփելու նրանց եւ մեր բոլորի կյանքը։ Մաղթանք էր, որ Տիրոջ Սուրբ Ծնունդը դառնա դեղ ու դարման ու բալասան մեր վիրավոր եղբայրների ոչ միայն ֆիզիկական վիրավորվածությանը, այլ եւ հատկապես նրանց հոգիների ապակինմանը։ Մաղթանք էր, որ Տիրոջ Սուրբ Ծնունդը հրավեր դառնա, միջոց ու ճանապարհ դառնա, որպեսզի մեր գերեվարված եղբայրները վերադառնան մեր տները եւ դառնան ուրախության եւ մխիթարության առիթ ոչ միայն իրենց անձնական ընտանիքների համար, այլ մեր բոլորի համար, մեր ողջ ժողովրդի, մեր ազգի համար։ Մաղթանք էր, որ Աստված իմաստություն պարգևի մեզ բոլորիս, որպեսզի կարողանանք գտնել մեր կյանքի ճանապարհը այս զարկված վիճակից, առաջնորդություն ունենալու եւ շարունակելու մեր ընթացքը ոչ թե որպես խեղճացած եւ տկարացած ազգ եւ ժողովուրդ, այլ որպես վերականգնվող, վերարտնացող եւ վերապրող, իր վերքերը գնահատող եւ իր վերքերը ապակինող եւ ավելի զորությամբ կյանքը շարունակող մի ամբողջական, ամբողջական ազգ։ Մաղթանք էր, որ մեր կենցաղում, մեր ամենօրյա գոյության մեջ մենք հասկանանք, թե ով ենք մենք։ Մեզ թվում է, թե մենք գիտենք, մեզ թվում է, թե մենք շատ լավ ենք ճանաչում ես, բայց մենք չգիտենք, մենք չենք ճանաչում ես, որովհետև մեր վարքը, մեր կենցաղը, մեր գործերը, մեր վարքագիծը, մեր բնավորությունը, մեր ամեն ինչը, որ կազմում է մեր կյանքի նկարագիրը, շատ աղճատված են, շատ վատն է, ժողովուրդ, շատ վատ է, որովհետև մենք փչացնում ենք մեր տունը, մեր հայրենիքը, մեր ընտանիքը, մեր շրջապատը, մեր վարք ու բարքով, մենք փորձում ենք իբրև թե ցույց տալ, որ մենք տերն ենք այս ամենի, բայց ոչ ծառայության միջոցով, այլ փորձում ենք դա փաստել մեր իշխանավոր լինելու միջոցով։ Մաղթանք էր, որ մենք կարողանանք Սուրբ Ծնունդով, ինչպես բոլոր հովիտները, ինչպես մոգերը, ինչպես հրեշտակները, ինչպես Աստվածամայրը, ինչպես Հովսեփ Աստվածահայրը, ընդանում էին, փնտրում էին, ուզում էին գտնել այն մեծ ճշմարտություն եւ խորութը Հիսուսի ծնունդով, այդպես եւ մենք կարողանանք միմյանց փնտրել եւ միմյանց գտնել, առանց մեր այն ոչ ցանկալի վարքագծի,
որոնք ընդհանրապես ցուցադրվում են թե հմտացուցերով, թե համացանցերով եւ դառնում են մեր փոքրից մինչեւ մեծի կենցաղավարության կարծես դիմագծերը։ Մաղթանք ենք, որ Սուրբ Ծնունդը վերջապես մեզ հիշեցնի հազարավոր տարիներով հիշեցրած եւ այսօր եւս հիշեցնի, որ մենք ես այդպես եմ զգում, ես այդպես եմ զգում, ես այդպես եմ զգում եւ ուզում եմ, որ յուրաքանչյուրդ այդպես զգա, յուրաքանչյուր մարդ զգա, այս տաճարում կլինի, Հայաստանի որևէ անկյունում կլինի, Արցախում կլինի, աշխարհի բոլոր ծակերում կլինի, փողոցում կլինի, դրսում, իշխանավոր պաշտոնյա կամ ոչ, որևէ մասնագիտության եւ որևէ արեստի եւ արվեստի մարդ, հայ մարդ, նույնիսկ աթեիստ հայ մարդ, զգա, որ ինքը ընտրված ցեղի, ընտրված ժողովրդի, ընտրված ազգի զավակը, զգա այդ բոլորը, զգա եւ ապրի այդ ընտրված լինելուն համարժեք, զգա եւ ապրի այդ չափանիշով, ամեն օր ինքն իրեն հիշեցնելով, ոչ թե փչացնելու համար, այլ կառուցելու համար, ոչ թե մեծախոսության համար, այլ խոնարհաբար աշխատելու համար, զգա եւ ապրի այդ ընտրված լինելով, փոխադրելով այն իր կրթության մեջ, իր մասնագիտության մեջ, իր բոլոր քայլերի մեջ, իր ապրումների եւ զգացումների մեջ, իր պարզ հարաբերությունների մեջ, մեծի հետ, փոքրի հետ, իր նմանի հետ կյանքի մեջ, զգա այդ բոլորը, դուրս մղի կյանքից այն կեղտոտ բարքերը, որ մենք ունենք, որ այդ անպետք բարու բանը, որոնք մեզ թվում է, թե ոչինչ են, բայց դառնում են մեր կյանքի չափանիշներ, դրանցով են մենք սկսում ապրել, դրանցով ենք մենք իրար հետ խոսում, իսկ խոսքը ուժ ունի, խոսքը չի կորչում, խոսքը դառնում է իրականություն, մեզ փչացնելով, քայքայելով եւ ապա նաեւ մեր հարաբերությունը, այն լսվող արտահայտությունները, այն չափանիշ դարձած գործողությունները այդ արտահայտություններից բխած, որոնք արդեն սովորական են մեզ համար, նույնիսկ արգահատելի չեն, նույնիսկ մերժելի չեն, նույնիսկ մենք այն դարձնում ենք մեզ համար մի տեսակ կատակի ու ծիծաղի նյութ, փողոցը դարձել է մեր կենցաղը, փողոցը իր բոլոր հատկանիշներով, փողոցը հնչում է այսօր մեր երկրի տարբեր ամբիոններից, ամենաբարձրից սկսած, հնչում է այդ փողոցը ամենտեղ, փողոցն է մեզ սպանելու, ոչ թե մեր դեպի տաճար ձգտումը։ Հիսուսի ծնունդը փողոցի մերժումն է եւ տաճարի ձգտումն է։ Հիսուսի ծնունդը մարդուն մարդ դարձնելու, մարդուն մարդ որպես վերադարձնելու իրականությունն է։ Եվ այս ծնունդը մեզ համար, ես բազում առիթներով ասել եմ, այս ծնունդը մեզ համար, մեր տիրոջ ծնունդը հայ ազգի համար, լսեք եւ լսեք, Սուրբ գրքի մեր Աստծու խոսքով չլինի, որ լսելով լսենք ու չիմանանք, տեսնելով տեսնենք ու չհասկանանք, որ այս ծնունդը մեզ համար մեր ընտրված լինելու խորհուրդն է, չկա ավելի մեծ արժեք,
Գոյություն չունի ոչ մեր պատմության մեջ, ոչ էլ գալիքում, քան Աստծու հետ առանձին լինելու, որպես ազգ իր ծնունդը տոնելու իրականության մեջ գտնվելը, աշխարհը տոնելը. Հիմա հերթը, հրավերը մերն է, սիրելի ժողովուրդ. Աշխարհը տոնելը, ամբողջ աշխարհը, ամբողջ մոլորակը. Այսօր մեր տոննը, մեր հանդիպումը, մեր հրավերն է մեր Աստծո կողմից. Սրանից մեծ ավելի արժեք, մարդուն վեր բարձրացնող, մարդուն դեպի երկինք տանող, ավելի մեծ արժեք, որ ժողովրդի կյանքում ու պատմության մեջ կա. Բայց այս արժեքի դիմաց, այդ ընտրողության դիմաց, այդ ընտրության դիմաց, ո՞ր է մեր կյանքը, ինչպես ենք մենք հարաբերվում այդ իրականության հետ, ինչպես ենք մենք ձգտում բարձրանալու դեպի այդ իրականությունը. Աստված ինքն իրեն այսօր ինձ ու ձեզ համար աղքատացնում է, վար է իջնում, բայց չի իջնում միայն մեր նման լինելու, միայն մեզնից մեկը լինելու, չի իջնում մեզպես դառնալու այն, ինչ մենք ենք միայն, այլ իջնում է վեր բարձրացնելու համար, քաշելու վեր, ձգելու վեր, և այդպես առանձնակի մեզ հայ ժողովրդին, հայ ժողովրդին, ով իրեն համարում է այդ ծննդյան ազգը և այդ ծննդյան ինքնությունը. Մենք չպիտի դադարենք սրա մասին խոսել, որովհետև թմրություն կա, որովհետև սովորականություն կա. Սա սովորական դեպք չէ. Աստված առանձնակիորեն ծնված մեր կյանքում, առանձնակիորեն էլ հրավիրում է մեզ իր ծննդյան տոնահանդեսին. Մենք այսօր այդ տոնահանդեսի մեջ ենք, այդ ծննդյան առանձնաբար լինելու մեջ ենք, ընտրված լինելու մեջ ենք. Ուզում եք, ով ինչ ուզում է թող համարի իմ ասածները, ով ինչպես ուզում է թող նայի, ընտրված լինելու գաղափարից վախեցողներին եմ նույնիսկ ասում ես, ովքեր կարծում են, թե դրա մեջ խտրականություն կա և դրանից բխող հարակից գաղափարներ, ոչ, չկա, կա մեր ինքնագնահատականը, ոչ պորոտախոսության, ոչ ամբարտավանության, ոչ հպարտված, այլ խոնարհության, ընդունելով այդ հրավերը, որպես պատիվ, և որպես պատիվ նաև գործելու այդ պատվին համարժեք. Ամենաչնչին գործից, ամենաչնչին կատարածից, մինչև ամենաբարձրը, հաշվետու լինելով յուրաքանչյուր արածի համար, նախ ինքդ քեզ հաշվետու լինելով, ոչ խաբելով, այլ հաշվետու լինելով, ապա Աստծուն և ապա մարդկանց. Այդ պատճառով է այսօրվա ավետիսն ասում. Փառքը Աստծուն բարձունքներում, երկրում խաղաղություն և մարդկանց մեջ հաճություն կամ հաշտություն. Այս երեք սյուների վրա կառուցված մեր ամբողջ կյանքը, մեր դիտակցությունը. Այսօր մենք այդ ենք երգում Աստծո ծնունդին. Մենք դա ենք երգում, որպես այս տոնի երգը և խորհուրդը. Մենք դա ենք երգում, որպես Աստծո ծննդյան արձագանքը մեր կյանքի միջից. Մենք դա դարձնում ենք մաղթանք մեզ համար. Ոչ թե որ մեզ չի վերաբերում, ոչ թե որ մենք ծիզական խորհրդով, ավանդությամբ
ինչ որ բան ենք անում ու հեռանում, այդ տանում ենք մեր կյանքը, ամեն օր մտածում ենք դրա մասին, ամեն օր ապրում ենք այդ խորհրդով, ամեն օր ուզում ենք, որպեսզի այն իսկապես մեր ոտքերի ընթացքը լինի, մեր ձեռքերի գործը լինի, մեր աչքերի նայվածքը լինի, մեր հոտոտելիքը լինի, մեր լսելիքը լինի, մեր ամբողջ կյանքը պարում լինի, որպեսի մեր կյանքից վերանան փնթիությունն ու փողոցը, որպեսի մեր կյանքից վերանան չարիքն ու ատելությունը, որպեսի մեր կյանքից վերանան թշնամությունն ու անսերությունը, եւ Թագավորի ամենակալ տիրոջ փառքը, զորությունը, առաջնորդությունը, հույսը եւ դրանից ծնվող հաղթանակը, որի պտուղը ամենակալ սերն է։ Անսերացել ենք ժողովուրդ, ինքնասիրահարվել ենք ժողովուրդ, պահել ենք մեզ համար ինչ-որ բան, որի բացատրությունն էլ չունենք, լղոզված, ճահճացած, ցամաքած, եւ սրա համար է ասում մեր Տերը. Սերը կցամաքի անօրենության բազմանալուց, եւ կամ անօրենության բազմանալուց կցամաքի շատերի սերը։ Սիրո մասին խոսելը հեշտ է, սիրո մեջ գործելը դժվար, որովհետև այդ գործերը կվկայեն այդ սիրո մասին, եւ սերն էլ կվկայի իր գործերի մասին։ Այսօր ինչպես քիչ առաջ էի ասում, թող մեր այս հավաքը, մեր այս առանձնակի հանդիպումը իմացողին եւ չիմացողին, հեռուներին եւ մոտիկներին, ծանր դժվարության մեջ գտնվողներին եւ թեթեւ ապրողներին արդարություն դառնա։ Այստեղ յուրաքանչյուրի աղոթքը իսկապես արդարություն դառնա, փրկության ճանապարհ դառնա, դեպի մարդկայնություն վերադարձի ճանապարհ լինի, Աստված ճանաչելու միջոց լինի, եւ մենք դա կարող ենք անել։ Մեր կյանքը վերափոխվի, մեր կյանքը ավելի կյանք դառնա, ինչպես մեր Տերն ասում է. Ես եկա, որ ավելի կյանք ունենանք, առավել կյանք ունենանք, այդ առավել կյանքը դառնա մեր կյանքը։ Մենք ծանր կորուստ ենք ունեցել, հայրենիքի կորուստ ենք ունեցել, մեր եղբայրների կյանքի կորուստ ենք ունեցել, խոցվել են մեր տներն ու ընտանիքները, մեր սրտերը, եւ վերջապես խոցվել է մեր արժանապատվությունը, որի մասին երևի թե չենք էլ մտածել։ Մենք կանգնած ենք այդ իրականության առջև, եւ այդ իրականության մեջ ենք այսօր հրճակում մեր տիրոջ Սուրբ ծննդյան խորհուրդը։ Ես մաղթում եմ, որ ինչպես ասացի այդ հայտարարությունը մեր տիրոջ ծննդյան, միջոց դառնա մեր հայրերի այս վանքում ամփոփված, եւ մեր բոլոր հայրերի, հերոս հայրերի հոգիների վերհառնման, մեզ առաջնորդություն տալու, նրանք, որոնք չեն տեսել ոչ մի պարտություն, պայքարել են, կռվել են ոչ թե ռազմիդաշտում միայն, այլ կյանքի մեջ, բոլոր շերտերով, չեն ունեցել ոչինչ, բայց ունեցել են պատիվ, ունեցել են արժանապատվություն, ունեցել են հավատք, ունեցել են ինքնության զգացողություն,
եւ ըմբռնել են խորքով, որ իրեն ընտրված ցեղի, ընտրված ազգի զավակներ են։ Եվ Տերն ասում է. Դուք չեք, որ ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի։ Այս խոսքը թող լինի յուրաքանչյուրի առաջնորդողը, որ դու ես ինձ ընտրելով Տեր, դու ես ինձ բերել այս դաշտում դրել, դու ես որոշել, որ սա է իմ հայրենիքը, դու ես որոշել, որ սա է իմ կյանքը, դու ես ինձ տվել այդ պատասխանատվությունը, դու ես ինձ տվել այդ շնորը, եւ ես քեզ ամոթով չեմ թողնել։ Այսպես պետք է գործի ամեն հայ մարդ, ոչ խաբերությամբ, ոչ կաթին կամ գինուն ջուր խառնելով, ոչ այլազան ճանապարներով, անուղա, անընդունելի, անորեն ճանապարներով իր կյանքը հաստատելու, այլ ուղիղ, մաքուր, անմեղ, արդար, սիրո, հավատքի եւ հաղթանակների ճանապարհով։ Սա է մեր կյանքի վերականգնման ուղին։ Եթե մենք, էլ ոչ մի բան նույնը չի մեզ համար, ով կմտածի, որ նույնն է, նա ուղղակի անզգան է։ Մեզ համար նույնը չի ոչինչ, ժողովուրդ, եւ մենք չենք էլ կարող այլևս նույնը լինելով գործել։ Ինչպես նույնը չի մեր միջավայրը, այնպես էլ մենք չենք կարող նույնը լինել այդ միջավայրի հանդեպ։ Սա մեր միակ վերականգնումի ճանապարհն է, նոր սկզբի ճանապարհն է, փրկության ճանապարհն է, մաքրության ճանապարհն է։ Սա է մեր տիրոջ Սուրբ Ծննդյան պատգամը։ Եվ մենք ուզում ենք բոլորիս մխիթարության, սփոփանքի, առաջնորդության, ուղղության, մաղթանքը հղելով, մեր տիրոջ առջև խոնարհվելով, մինչև վերջին աստիճան, ծայր աստիճան խոնարհվելով, իր ողորմությունը հայցելով, իր առաջնորդությունը հայցելով, մեր ճանապարհի լույսը հայցելով, բոլորիդ եւ բոլորիս այս Սուրբ Վանքից, Սուրբ Տաճարից, որտեղ ամփոփված են մեր մեծ հայրերը, որոնց հետ մենք նույնացած ենք այս պահին, որովհետև այս քարերը կարծես աչքերով լինեն մեր անցած պատմության, այս մաշված քարերը կարծես հոգիները լինեն դեպի մեզ եկող մեր մեծ հայրերի, այդ խորհրդով Սուրբ Ծննդյան ինձ համար արդեն բազմիցս կրկնած մարգարեական եւ նաեւ ուղղության թումանյանական մարգարեության ուզում եմ այսօրը այսպես ամփոփել, որ դառնա մեզ համար ճանապարհ, դառնա մեզ համար կյանք, դառնա մեզ համար հարություն, դառնա մեզ համար հաղթանակ, ոչ վերացական, այլ ուղղակի մեր ամեն գործի մեջ, մեր ամեն արածի մեջ, որոնք մեզ համար չնչին են թվում, եւ մեծ, մեր մեծ Բանաստեղծը, որ ինձ համար դարձել է կյանքի նշանաբան, ամեն օրվա աղոթքի հետ խառնված տեսիլ մարգարեական, հնչում է այսօր ասելով այս ծննդյան խորհրդի միջից. Բայց հին ու նոր քո վերքերով
Կանգնած ես դու։ Կանգնած ես դու կենթանի։ Կանգնած խողուն խորհրդավոր։ Ճամփին նորի եւ հնի։ Այս տաճարն է այդ խորհուրդը։ Հառաչանքով սրտի խորքից խոսք ես խոսում Աստծու հետ եւ խորում ես խորին խորուրդ տանջանքներում չարաղետ։ Հուսամ, որ այդպեսը, որ խորում ես դու այն մեծ խոսքը, որ դի ասես աշխարհքին, երբ դի դառնաս այն երկիրը, ուր ձգտում է մեր օքին, լույսի այրենիք, հույսի այրենիք, հզոր այրենիք, ընտրված ժողովրդի այրենիք, այդ գիտակցությամբ ապրող Աստծու հայրենիք, այդպիսի մարդկանց հայրենիք, հերոսների հայրենիք, ստեղծող հայրենիք, արարող հայրենիք, ապրող հայրենիք, կենթանի հայրենիք, սա թող լինի մեր Սուրբ ծննդյան այսօրվա խորհուրդը, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Ձեզ մեծ առաքելություն։